my message partilerim için. Ես ոնց որ Հորդանան գետի երկու կողմ։ Ես ոնց որ Հորդանան գետի երկու կողմեր եք անցել։ Ո՞նց է։ Բայց դուք ծանոթ ո՞վ եք անցել այնտեղ։ Հա, ո՞նց է գնացել, ասեք։ Կարևորն անվտանգ է, կարի։ Բան Դանելյան, ի՞նչ է կատարվում իմ աշխարհում։ Սրբազան, ես բացի գնամ գործընկերներից ոչ կամ էլ իրանց անի դես, ոնց բացած, չես պատկերես դու ինչ ես։ Սրբազան, բացի գնամ գործընկերներից ոչ։ Ես կոմ։ Ընկեր ջան, ասա բացեմ։ Չիտուլատը։ Ոչ չիտուլատը։ Ո՞վ է որոշում։ Ո՞վ մի մեքենա չեք գողելու անել։ Բացի գնամ գործընկերներից ոչ կամ էլ իրանց անի դես, ոնց բացած, չես պատկերես դու ինչ ես։ Հրահանում եք արդեն։ Պատգամավոր մարդ է, ծիլ եք դես պահում։ Գործընկերներից պատգամավորին քով եք անցնում, մենք կկանգնենք։ Պատգամավորը իրավունք ունի։ Իրան գողեք որ գոնե գիտեք որ պատգամավորն առաջնային մանդատով ասած որ ցանկացած տեղ կար առաջարկելքի մտի ականազնային ճանապարհը բացի մենա պատգամավոր անձի մենք աննած ենք մնում թողեք մի քիչ մի փոքր իրազեկ եղեք էլի բավական ակ պատգամավորին թողեք ճանապարհը բացի մենք աննած ենք մնում այո այո ես ի՞նչ մնում ո՞վ կամաց եմ ասում բայց կամացու չափը եմ համբերեցի։ Հիմա կամացը լսի, որ հետո բարձրացեմ չածը գորմած։ Ես պետք է գնամ իմ կողմից։ Ես պատասխանեցի։ Քո պատասխանը ինչ բավարար է։ Հա բայց դա չի նշանակում որ դրանից հետո պետք է ձեմ բարձրացնեմ։ Ձեր չենք բարձրացնում, ասեմ ճանապարհը բացեք գնամ իմ գործընկերերի մոտ։ Փառակացիական համազգեստով դուք ո՞վ եք։ Ոստիկանության Իջևանի բաժնի պետն եմ։ Ահա, այսինքն դուք ո՞վ եք։ Հալես ջան ջան, իմ գործընկերները մի մետր այնտեղ կանգնեցին, բացեք միանամ իմ գործընկերների ո՞նց բացատրեմ։ Բարդ բան եմ ասում։ Էս իմ գործընկերներն են, ես էլ եմ ազգային ժողովի պատգամավոր։ Համոզվածին որ դուք ոստիկանիք։ Պարոն Գալստյան, բարդ հարց եմ տալիս։ Գալստյան, թող մենակ ինքը պատգամավորը անցնի, մնացածը կկանգնի։ Ո՞նց կարա դու։ Մենակ պատգամավորը թող անցնի, մնացածը կկանգնի։ Ամիրոպե ժողովուրդ ջան, ստեղ եթե մեր մոտ մեզ մոտ պատգամավոր կա, ոչ մեկը պարոն Մկրտչյանին միաթ հրավիրեք, էլի պատգամավոր նոշտված է պարոն Մկրտչյան առաջնային մանդատով, ու պատգամավորը պետք է անցնի։ Ես էլ եմ անցնում։ Ո՞վ ես դու։ Դե մի թող։ Դե մի թող քեզ դու։ Ասում ես թե չես ասում։ Պատգամավորներն են։ Ոստիկանության մասին որենք արդեն սկսել են չաշ։ Այո, մի բրդի, մայր։ Ո՞վ է բրդում։ Տեսնում եմ էլի որ բրդում։ Լավ չէ տեսնում։ Ոստիկան։ Աջկերի շարունակությունը չեն մտնում։ Քեզ մտածել տարա։ Ոստիկան ուզեց։ Հարգելի պարոն Մկրտչյան, պատգամավոր կա ասել որ պետքա պարտադիր անցնի։ Առաջնային մանդատ ունի ես մարդ ժողովրդի վկրած։ Փաստոր է գյուղացի ոստիկան։ Մի հատ էլ պատգամավոր կա։ Մի ռոպե պատգամավորը պետք է մուտքով առաջնային մանդատ աշխատած։ Լսեք, չեք հասկանում, թե պարոն Մկրտչյան։ Պետք է անհաղորդ դեմքով որ նայում եք։ Պատգամավորը պատգամավորը թողեք անցնի։ Ունի նաև ԶԼՄ ներկայացուցիչները, բացեք։ Ունի նաև ԶԼՄ ներկայացուցիչները։ Մի ռոպե, մի ռոպե։ Անցեք։ Անցեք։ Հաշվեք որ ես նարոզ ԶԼՄ։ Ներկետները դակուրատի միքի։ ԶԼՄ ներկայացուցիչ Ժողովուրդ, թողեք անցնենք։ Դուք հիմա խոչընդոտում եք մեր աշխատանքը։
Պարոն Մկրտչյան, մամուլի ներկայացուցիչ թողեք լուսաբանի։ Պետքա լուսաբանը ոչ չի կարելի։ Ազատ տեղաշարժ եք խանգարում։ Պարոն Մկրտչյան, հիմա այդտեղ վտանգավոր, հա՞։ Շատ վտանգավոր, հա՞։ Երևի դուք եք կանգնած, դրա համար վտանգավոր է։ Հրա վտանգ եք կանգնած։ Կամ եկեք այսքո, մտա վտանգավոր է, պարոն Մկրտչյան, եկեք այսքո։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների։ Եկեք մենք զսկը բարենք։ Արհեստական պատ ստեղծել։ Ով կպատասխանի, որևիցե մեկը պատասխանեք։ Չէ, ոստիկաններին եմ ասում, որ իմանան, դիսեցիք։ Եթե կանտես։ Սևերի եւ սպիտակների բաժանում ինչ է շարունակվում։ Ժողովի արտասարողը ոնց է ճանաչում։ Մարոս սկապը, պատգամավոր է։ Որում ես գնանտեք դուք գողը։ Եղա, արգեն։ Պարոն Պտոյա, գնա ողը պայծյարի սպայի։ Ինչ ես գրելու պատմությանը քնի։ Երեխուտ ինչ ես գողել։ Տեսել ամաչում եթե մարդը։ Բարի օսա Եթե մեկը մերքը պարտվում է տանում են բանեն, տես ընդիղ ինչ են անում։ Վրագրողներ ինչը չէ կպահանք։ Վրագրողներից մեկին թողնում եք, մյուսին չէ։ Ես չվաժանում եմ։ Իրանցից եմ եմ։